Հարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով։ Լույս տեսեր Արեմտյան Հայաստանի նախագահ Արմեն Աղաբրամյանի հայկական հարցը մինչ խաղաղության վեհաժողովը։ Վարչապետն ու Հայաստանի Հանրապետությունի մեջ վիցերիո թեսպանը քննարկեն համագործակցության զարգացման հարցը։ Արցախի պաշտպանության բանակի հրամանատարն ընդունել է Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհրդի քարտուղարին։ Սուրյո կառավարությունը համաներուն շնորհեր է բանակեն խուսափած 5400 անձերու։ Պարպարոսության հերթական դրսևորումը հայկական եկեղեցիի նկատմամբ։ Կոմիդասի հայտնի ու անհայտ ստեղծագործությունները պիտի հնչեն ամբողջ տարվա ընթացքին։ Վերջերս լույս տեսել է Արևմտյան Հայաստանի նախագահ Արմեն Աղաբրամյանի հայկական հարցը մինչ խաղաղության վեհաժողովը քիրքը։ Նախագահ Արմեն Աղաբրամյանը Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության հետ զրույցի ընթացքին ընդրադարձել է այս կարևոր իրադարձության։ Իր խոսքի մեջ ան ընդրադարձել է սույն քիրքի կարևորության, մանրամասն ներկայացրել է քիրքի մեջ դեղ կդած իրադարձությունները։ Արևմտյան Հայաստանի նախագահը նաև ներկայացրել է, թե ինչու այս քիրքը լույս տեսել է ֆրանսերենով և որուն ուղղված է այն։ Հարցազրույցի ամբողջական դարբերակը կգրնակցի դել Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստաընկերության գայքին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը այսօր ընդունել է Հայաստանի Հանրապետության մեջ Շվեյցարիայի համատաշնության արտագարգ և լիազոր տեսպան Ստեֆանո Լազարոտոին։ Այսօր մասին կհայտնեն Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմի դեղեկատվության և հասարակության հետ կապերու վարչությունեն։ Վարչապետ Փաշինյանը նշել է, որ Հայաստանը կկարևորի Շվեյցարիայի հետ քաղաքական, տնտեսական, մարդասիրական գաբերու շարունակական խորացումը և հույս հայտներ է, որ թեսպանը իր գործողությամբ կնպաստե երկու երկիրներու միջև փոխգործակցության զարգացման։ Թեսպան Լազարետոն նշել է, որ պաշտոնավորման ընթացքին պատրաստ է ներդրելու իր արևելակույն ջանքերը, հայ-շվեյցարական բարեկամական հարաբերությունները ամրապնդման և ընդլայնման ուղղությամբ։ Զրուցակիցները քննարկել են հայ-շվեյցարական համագործակցության օրագարկին վերաբերող հարցեր։ Վերահաստատվելով համատեղ ընթացիկ ծրագիրը, շարունակելու պատրաստակամությունը կողմերն ընդրադարձել են տարբեր ուղղություններով գործակցության զարգացման հնարավորություններուն։ Որպես այդպիսիներ, երկուստեք հերանգարային համարվում են քյուղատնտեսության ճրային բաշարներու գարավորման, առողջարանային սպոշաշրջության, բանաբահբանության, տեղակորձության և շարքման այլ ոլորտներ։ Պայմանավորվածություն ձեռք բերվել է հարաճիգային գաբեր հաստատելու երկու կողմերու համապատասխան պետական մարմիններու միջև և արդեն միջգերդեշչական մագարտակով մանրամասն քննարկելու ընելիքները։ Արցախի Հանրապետության պաշտպանության նախարար պաշտպանության բանակի հրամանատար գեներալ մայոր Գարեն Աբրահամյանը ընդունել է Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանին։ Հանդիպման ներկա եղել են նաև Արցախի Հանրապետության անվտանգության խորհրդի քարտուղար Վիդալի Պալասանյանը ու ազգային անվտանգության ծառայության տնօրեն Սամվել Շահրամանյանը։ Ինչպես կտեղեկացնեն Արցախի Հանրապետության պաշտպանության նախարարությունեն, ընտրած կադրվերը Արցախ-ադրբեջանական շփման կիզին դիրող իրադրության ու քննարկվել են անվտանգության խնդիրներուն վերաբերող բավական հարցեր։ Սուրյական կառավարությունը կշարունակի իր քաղաքացիներու համաներման գործընթացը։ Բարդաթիր զինվորական ծառայություն են խուսափած շուրջ 54,000 անձեր, որոնց շարքին նաև փախստական դարձած քաղաքացիներ այժմ օրենքի առջև պատասխանատվություն պիտի չգրեն։ Դաշնային տեղեկատվական գործնակալությունը կդեգաստե նաև, որ 3,500 ընտանիք ստացել է շարտասիրական օգնություն ռուսական զինված ուժերեն համայի շրջանին։ Ռուսական զորքերու աջակցությամբ Պալմիրայի շրջանին կատարվել են նաև ահաբեգիչներու, թաքստոցներու և բահեստավորված զենքերու որոնման և չեզոքացման աշխատանքներ։ Կոստանդնուպոլսո Պակրկեոյ շրջանի Զենլիկ թաղամասին գտնվող հայկական ծնունդ Սուրբ Աստվածածին եկեղեցիի պատերուն վրա ներկայություններով կրարումներ եղած են։ Արմենի Հեբերի ֆոտոխցիկը ամրագրել է եկեղեցիի պատերուն կատարված գրաֆիտները։ Ուշակրավ է, որ եկեղեցի պատերուն կհանդիպի ՕՀԲ ստորակրությունը, այսպես կգոչվի Ստամբուլի մեջ գրաֆիտի ընող ամենաաշխույժ խումբերեն մեկը։ Քրիստոնյաներու սրբավայրի հանդեպ պարպարոսական դրսևորումը և հավատացյալներու սկացմունքներուն նկատմամբ անհարկելի վերաբերմունքը Թուրքիո մեջ նոր երևույթ չէ։ Դարիներ առաջ նույնպես այս եկեղեցիին պատերը բղձվեր էին։ Թեև 2018 թվականին այդ կրարումները գաբույտ ներգով կողարգվեր էին, այնուամենայնիվ այսօր բադերը գրգին լեցուն են կրարումներով, անվայել, դարապնույթ, անհասկնալի փոխանցագությամբ։ Բացի այդ, նախորդ տարվա ապրիլ ամսին Կոստանդնուպոլսո Կաթեքեո վարչական շրջանին գտնվող Սուրբ Թագավոր հայկական եկեղեցին ասկայնականներու թիրախին հայտնվեր էր։ Հիշեցնենք, որ Փակրկեոյ շրջանի ծնունդ Սուրբ Աստվածածին եկեղեցին գառուցվել է Հովհաննես Դադիանի կողմէ։ Եկեղեցիի և Թբրադան հիմնադիր Հովհաննես Դադիանը վախճանվել է 1869 թվականին։
Նշենք, որ Հովհաննես Դադիյանը հիմներ է Բեյքս ծուխտի գործարանը, Էյուբի և Հերեկեի հյուսվածեղենի գործարանը, Զեյթին Փուրնվի Թարփնոցը և Իզմիրի հյուսվածեղենի գործարանը։ Հայաստանի և Երևանի Պետական Կամերային Երգչախումբները հանդես պիտի գան մեծ համերգներով՝ նվիրված Կոմիտասի 150 ամյակին։ Արմեն Պրեսի մամուլի Սիրահեն Ներս հրավիրված ասուլիսին Սենյագային Երաշտության Ասկային Կենտրոնի դնորեն Նորա Էրնազարյանը նշեց, որ ընդհանուր միջոցառումներուն մեկնարկը պիտի դրվի փետրվարի 20-ին։ Հետաքրքիր ու կարևոր նախաձեռնությամբ հանդես կուքանք։ Կոմիտասի 150 ամյակի միջոցառումներու շրջանագեն Ներս Սենեկայի Երաշտության Ասկային Կենտրոնը հանդես կուքա համերգաշարով։ Հայաստանի Պետական Սենեկային Երգչախումբը փետրվարի 20-ին ժամը 19:00-ին Կոմիտասի անվան Սենեկային Երաշտության դան մեջ հանդես կուքա համերգով, ինչով ալ կդրվի ընդհանուր միջոցառումներու մեկնարկը, ըսավ Նորա Էրնազարյանը։ Համերգը պիտի գրե Կոմիտաս 150 խորակիրը։ Հայաստանի Պետական Սենեկային Երգչախումբի գեղարվեստական ղեկավար և գլխավոր դիրիժոր Ռոբերտ Մլկեյանը նշեց, որ համերգին երգչախումբը Կոմիտասին պիտի ներկայացնե 3 հիմնական ժանրերով՝ խմբերգեր, դաշնամուրային մանրանվակներ, մեներքներ։ Երևանի Պետական Սենեկային Երգչախումբը գեղարվեստական ղեկավար և գլխավոր դիրիժոր Հարություն Թոփիկյանի գլխավորությամբ հանդես պիտի գա քանի համերգով՝ Կոմիտասը և մենք խորակիրով համերգաշարի մեկնարկը պիտի դրվի փետրվարի 27-ին Կոմիտասի անվան Սենեկային Երաշտության դան սրահին մեջ։ Կոմիտաս վարտաբերի ծննդյան 150 ամյա Հոբելյանը ընդգրկված է ՅՈՒՆԵՍԿՕ-ի հրճագավոր մարդկանց և կարևոր իրադարձություններու 2018-2019 թվականներու օրացույցին։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին համար ցեզի ներկայացնենք Սայատնովա Հասմիկ Բաբյանի գադարումով։ Սահոլովակի ամբողջական դարկերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության պաշտոնական գայքը չն։ Մնացեք խաղաղությամբ։